Այս շարժական ախտորոշիչ կլինիկայում հնարավոր է 15 րոպեում պարզել մարդը միավարակակիր է, թե ոչ։ Դեկտեմբերի 1-ին ձիահի դեմ պայքարի համաշխարային օրը բազմաթիվ իրազեկող միջոցառումներ են անցկացվում։ ձիահի կանխարգելման հանրապետական կենտրոնի աշխատակիցների խոսքով միավ ձիահին առնչվող աշխատանքում առաջնայինը իրազեկումն է։ Միավարակը ունի երկարատև դակնված շրջան 8-10 տարի, երբ որևէ նշանակալի արտահայտություն եւ հիվանդության դրսևորում չի լինում։ Հետևաբար միայն միավի վերաբերյալ հետազոտություն տեստավորում անցնելու միջոցով է հնարավոր պարզել միավի վերաբերյալ կարգավիճակը, ունի մարդը միավարակ թե ոչ։ Եվ այսօրվա բուժման հասանելիության պարագայում միավարակից մարդիկ չպետք է մահանան։ Այս տարվա դեկտեմբերի 1-ի դրությամբ Հայաստանում գրանցվել է միավարակի 2214 դեպք, որոնցից 261-ը վերջին 11 ամիսների ընթացքում։ Մեր երկրում միավարակակիրների 69%-ը արական սեռի ներկայացուցիչներ են։ Հայաստանում 1988 թվականից մինչ օրս ձիահից մահվան 495 դեպք է գրանցվել, որոնցից 8-ը երեխայի։ Միավարակի առաջին դեպքի արձանագրումից մինչ օրս մեր երկրում բազմաթիվ ծրագրեր են իրականացվել, որոնք ոչ միայն վաղ ախտորոշմանն են միտված եղել, այլ նաև ախտորոշումից հետո միավարակակիրներին տրամադրվող բուժմանը, սոցիալական ու հոգեբանական աջակցությանը։ Տեր Գրիգոր Նովական ծառայությանը զուգահեռ ղեկավարում է Արարատյան հայրապետական թեմի ցերեկային կենտրոնը, որտեղ խնամք է տարվում մոտ 300 միավարակակիրների նկատմամբ։ Ձիահի դեմ պայքարի համաշխարային օրը Տերհայրը ձիահի կանխարգելման հանրապետական կենտրոնում նորաբաց մատուռի օրհնության կարգ կատարեց։ Արարողությանը ներկա էր նաև առողջապահության նախարար Արմեն Մուրադյանը։ Կարևոր է, որ բոլոր նմանատիպ հաստատություններում մենք ունենանք աղոթքի մի սենյակ։ Առավելևս այստեղ, երբ որ մարդիկ հենց առաջին իրենց կարգավիճակի մասին մանման մեզտեղ։ Եվ այդ ստրեսային վիճակից դուրս գալու համար ինձ թվում է կարևոր է, որ ունենան այստեղը և ունենան մի անկյուն գոնե մտնելու այնտեղ եւ աղոթք բարձրացնելու առաստաց։ Տերհայրը ցերեկային կենտրոնի ղեկավարն է արդեն 5 տարի։ Ասում է միավարակակիրների համար ախտորոշմանը հաջորդող մի քանի օրերը ամենածանրն են, եւ հենց այդ պահից պետք է նրանց կողքին կանգնել։ Մարդը, երբ որ իմանալով իր կարգավիճակի մասին, առաջինը իր մոտ մահվան վախերն են։ Եվ հոգեվորականի եւ հոգեբանի հիմնական առաջնային խնդիրը այն է, որ իրեն ազատի մահվան վախերից եւ նոր կյանք մտցնի։ Երկրորդը, իրենց արդեն բերելով իրենց նախնական վիճակին, մեր հիմնական նպատակն է, որպեսզի իրենց բերենք համայնքային կյանքից ներս եկեղեցու և դառնան մեր համայնքի անդամներ և ապրեն նորմալ։ Ախտորոշումից հետո մարդկանց կյանքը փոխվում է։ Նրանք սկսում են արժևորել Աստծո պարգևած յուրաքանչյուր օրը, զբաղվել ստեղծագործ աշխատանքով։ Արարատյան թեմի ցերեկային կենտրոն այցելող շահառուների մեծ մասն արդեն վաղուց հաղթահարել են հոգեբանական դժվարությունները, ներգրավվել համայնքային կյանքում։ Նրանք այստեղ զբաղվում են ձեռքի աշխատանքով, հաճախ նաև վաճառում այդ նմուշները և դրան վաստակում։ Աշխատանքն օգնում է նրանց լավատես լինել, հավատալ կյանքին ու շարունակել ապրել մեծ հավատով։ Շահառուների երեխաների համար այստեղ հատուկ դասընթացներ են կազմակերպվում, աստվածաշնչյան ընթերցումներ, մուլտֆիլմերի դիտումներ։ Ցերեկային կենտրոնի շահառուների շատերն այժմ օգնում են այն մարդկանց, ովքեր նոր են սկսել կենտրոն հաճախել, աշխատանք են փնտրում գործազուրկների համար, օգնում կենցաղում առաջացած խնդիրների լուծման գործում։ Տերհայրն ասում է, փորձի փոխանակումն ու փոխօգնությունը կենտրոնի գործունեության բոլոր տարիներին շահառուներին օգնելու ամենաարդյունավետ միջոցն են եղել։ Աստղիկ Հակոբյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։ Եկեք աշխարհին տիրելու համար զենք և ռումբեր չօգտագործենք, օգտագործենք սեր և գուտ, խաղաղությունը ժպիտով է սկսվում։ Մայր Թերեզայի այս խոսքերը բնաբան և խորագիր են դարձել հայ առաքելական եկեղեցու բուգարաս թեմի երիտասարդական կազմակերպության հերթական ձեռնարկի համար։ Հայաստան և հարևաններ խաղաղության փնտրտուք ծրագրի շրջանակում եկեղեցիների համաշխարհային խորհրդի Հայաստանյան կլոր սեղան բարեգործական հիմնադրամն աջակցել է
եկեղեցասեր երիտասարդների նախաձեռնությանը եւ լորվակուրթան եւ վարդաբլուր համայնքներում ավագ դասարանների աշակերտների համար խաղաղության թեմայով դասընթացներ կազմակերպել։ Ծրագիրը երիտասարդական նախաձեռնություն է, դա իսկ վկայում է նրա մասին, որ երիտասարդները արժևորում են թեման։ Ծրագիրը նախապատրաստում է եւ աշխատում է երեխաների հետ։ Նախապատրաստում է երեխաներին, հաղորդակից է դարձնում խաղաղության արժեքին երեխաներին։ Մենք իմացանք, որ համայնքներում երբեմն լինում են նաև բռնության դեպքեր, որոնք նաև ողբերգական ավարտ կարող են ունենալ։ Խաղաղությունը ժպիտով է սկսվում, ծրագիրը խնդիր ունի պատանիների շրջանում տարածել քրիստոնեական խաղաղասիրության և խաղաղ հարևանության կարևորությունը, ընդգծել, որ ցանկացած խնդրի անգամ միջանձնային կոնֆլիկտների կարգավորման համատեքստում ամփոխարինելի են հանդուրժողականության և խաղաղասիրության գաղափարները։ Սեմինարը ինձ այնքանով օգնեց, որ հասկացա ինչից կարող են առաջանալ կոնֆլիկտները և ինչպես կարող եմ կանխել դրանք։ Համաձայն եմ որոշ չափով, որ ասենք, եթե մենք անընդհատ ժպտանք, մեկը մյուսին չվիրավորենք նաև, ծիջենք, չի լինի, ասենք, վեճեր, տվյալ բաներ և խաղաղություն կտիրի աշխարհում։ Լինում են կոնֆլիկտներ, որ այսպես ասած թեթև պատճառներից են առաջանում, ու այս դասընթացներից մեկի ես հասկացա, թե ինչպես կարողանանք այդ կոնֆլիկտներից դուրս գալ, ու եթե իմ շրջապատում կոնֆլիկտներ լինի, կփորձեմ այդ կոնֆլիկտները ինչքան կկարողանամ լուծել։ Ծրագրի ղեկավար Վահե Խաչիկյանի խոսքով անհանգստացնող փաստ է այն, որ Հայաստանի Հանրապետությունում ահագնանում է միջանձնային կոնֆլիկտների պատճառով վեճերի, սպանությունների և սպանության փորձերի թիվը։ Վերջին շրջանում ահազանգող են հատկապես դպրոցականների և երիտասարդների մասնակցությամբ դեպքերը։ Ծրագիրն իր առաջին քայլերը սկսեց Կուրթան և Վարդաբլուր համայնքներում, քանի որ վերջերս այս համայնքներում վիճաբանության հետևանքով սպանություններ են տեղի ունեցել։ Նման ներգրավվածություն չենք ակնկալում, ոչ ծրագրային թիմը, ոչ տարածաշրջանի քահանան չեն պատկերացնում, որ հենց այն թիրախումբը, որ մենք ընտրել էինք, ու նաև տղաների ներգրավվածությունը ծրագրին, ովքեր հիմնական կոնֆլիկտային թիրախումբ են հանդիսանում կոնֆլիկտների, նրանց ներգրավվածությունը ծրագրին ու նման շահագրգռվածությունը մեզ ապացուցեց, որ ծրագիրը իրոք տեղին էր եւ ժամանակին։ Համայնքների դպրոցականները մասնակցեցին դասախոսությունների, սեմինար քննարկումների, եղան հանդիպումներ հոգևորականների հետ։ Ծրագրի ավարտն արվեց Վանաձորում, որտեղ տեղի ունեցավ խորհրդանշական ֆլեշմոբ։ Խաղաղությունը ժպիտով է սկսվում կարգախոսով։ Վահե Խաչիկյանի խոսքով ծրագիրը շարունակական կլինի և կընդգրկի նաև մարզի այլ քաղաքներ և համայնքներ, կամ նաև հեռահար նպատակներ ստեղծելու պատանեկան խաղաղության ակումբ Peace Club, որը հնարավորություն կընձեռի այս ոլորտում առավել արդյունավետ և ընդլայնված գործունեության։ Լիաննա Չիչակյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք։Մայրաթոր Սուրբ Էջմիածնի ձեռագրատունը հարստացավ ևս մեկ բարձրաժեք ձեռագիր Մատյանով։ 14-րդ դարի ավետարանը Վասպուրականի մանրանկարչական դպրոցի ստեղծագործություն է։ Ձեռագրի բուն հիշատակարանը չի պահպանվել, սակայն հետագայի հիշատակարաններից մեկում կարդում ենք, որ այն պատկանել է Վասպուրական աշխարհի Սուրբ Սարգիս անունը կրող եկեղեցուն։ Տեղի քահանան կարգալուծությունից հետո հեռանալիս իր հետ տանում է նաև այս ավետարանն ու երկար տարիներ պահում իր մոտ։ Ապա հայտնվում է ձեռագիրը ստեղծողի գերդաստանից մի մարդ Դարփին Խալիֆե անունով և քահանայից դատական կարգով ետ վերցնում Մատյանը, վերադարձնում նույն եկեղեցուն։ Հայոց ցեղասպանության տարիներին եկեղեցում սպասավորող քահանայի հարազատները ձեռագիրը մեծ դժվարությամբ փոխադրում են Արևելյան Հայաստան։ Հիշատակարանում նաև կարդում ենք այն մարդը, որն իր մեջքին կապել էր Սուրբ գիրքը, արագսն անցնելիս վիրավորվում է և մահանում, սակայն ընկերները սրբությունը փրկում են ու հասցնում Հայաստան։ Մուշից գաղթած ընտանիքը 100 տարի ավետարանն իր տանն է պահել, բայց ի վերջո որոշել է, որ Սուրբ գրքի տեղը Մայրաթոր Սուրբ Էջմիածինն է։ Ձեռագիր Մատյանի ուսումնասիրությունները տակավին պետք է շարունակվեն։ Բնականաբար ուսումնասիրություններին զուգահեռ ձեռագիրը կենթարկվի մասնավոր նորոգության և այս առումով մենք միշտ օգտվում ենք Մաշտոցյան Մատենադարանի համապատասխան բաժնի ծառայություններից։ Ավետարանը 14-րդ դարի է, սակայն տերունական պատկերները 15-րդ են թվագրվում։ Պահպանվել են միայն ավետարանիչներից երկուսի՝ Ղուկասի և Հովանեսի մանրանկարները։ Գիրքը հարուստ է բուսական, ծաղկային, կենդանական թռչնակերպ լուսանցազարդ պատկերներով։ Տերունական պատկերները սկսվում են Սուրբ Ծննդից և շարունակվում մինչև Հոգեկալուստ։ Խոսք պետք է ուղենք մեր ազգակիցներին, մեր հավատակիցներին,
որոնց ձեռքում տակավին կան պատմամշակութային արժեքներ, և այդ արժեքները ամեն գնով պահվեն և պահպանվեն Հայաստան աշխարում և հանձնվեն մեր հայրենի համապատասխան հաստատություններին, և որևէ դեպքում թույլ չտրվեն, որ նմանատիպ արժեքները արտահանվեն մեր երկրից, որովհետև յուրաքանչյուր արժեք մեր պատմության մի մասնիկն է, յուրաքանչյուր արժեք մեր ինքնության մի մասնիկն է։ Մայրաթորի ձեռագրատանը պահվող ամենահին ամբողջական ձեռագիր Մատյանը 1183 թվականին Կիլիկիայում ստեղծված ավետարանն է, բայց կան ավետարանի պատարիքներ, որոնք ավելի հին են։ Այս ավետարանը նորոգումից հետո կցուցադրվի Ալեք և Մարի Մանուկյան գանձատանը։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանման միջկառավարական կոմիտեի 10-րդ նստաշրջանում քննարկվել է Քոչարի ավանդական խմբապար հայտը։ Կոմիտեն հաստատել է, որ Քոչարի ավանդական խմբապարը, լինելով ազգային ինքնության դրսևորում, տարածված է Հայաստանում և Սփյուռքում։ Հայկական կողմի ելույթում նշվել է նաև այն մասին, որ Ադրբեջանի կառավարությունը և լրատվամիջոցները ապատեղեկատվություն են տարածել ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշումների մասին։ Կեղծ լուրերից մեկն այն է, որ իբր ադրբեջանական ելույթներից հետո ՅՈՒՆԵՍԿՕ-ն մերժել է Քոչարու հայկական ինքնությունը, մինչդեռ նման ելույթ կամ մերժում երբևէ չի եղել։ Կոմիտեի հաստատումից մի քանի օր առաջ Թբիլիսիի Սուրբ Գևորգ եկեղեցու բակը պատարագից հետո վերածվել է իսկական պարային հրապարակի, որտեղ մարդիկ ի ցույց բոլորի պարել են ավանդական հայկական Քոչարին։ Միջոցառման նպատակն էր աշխարհին ցույց տալ, որ Քոչարին հայկական լեռնաշխարհի ամենատարածված ավանդական պարն է։ Այն ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ցուցակում ընդգրկելու հայտը ներկայացրել Հայաստանի Հանրապետությունը։ Դեռ 14-րդ դարից Հռոմի պապերը պարբերաբար հռչակել են հոբելյանական տարիներ, որոնք առնչվել են մեղքերի թողության հնարավորություններին։ 2000 թվականը կոչվել է մեծ հոբելյանական, քանի որ այդ տարի Հովհաննես Պողոս II-ը պատմության մեջ առաջին անգամ կաթոլիկ եկեղեցու անունից հանդես եկավ կաթոլիկ հոգևորականների գործած մեղքերի ներման խնդրանքով։ Կաթոլիկ եկեղեցում հոբելյանական տարի հրճակվում է 25 տարի մեկ անգամ, կան նաև արտահերթ հոբելյանական տարիներ։ Հռոմի Ֆրանցիսկոս Պապը արտահերթ հոբելյանական տարի է հրճակել 2016-ը, կոչելով այն գթազրտության տարի։ Աշխարը կարիք ունի հասկանալու, որ դաժանությունը դեպի փակուղի է տանում։ Մենք գթասրտության կարիք ունենք, ասել է կաթոլիկ հովապետը, նա հայտարարել է, որ գթասրտության տարվա ընթացքում ամեն ամսվա մի ուրբաթը հատկացնելու է որևէ միջոցառման։ Սանկտ Պետերբուրգի Իսահակիևյան տաճարի զանգակատանը 16 տոննա կշռող զանգ են տեղադրել։ Այն եկեղեցու ամենախոշոր և տոնական զանգն է, որով ամբողջանում է զանգակատան հավաքածուն։ Զանգը հնչելու է միայն կարևոր եկեղեցական օրերին, օրինակ ծննդյան տոներին։ Իսահակիևյան տաճարի զանգերը հատուկ նախագծով ձուլվել են 19-րդ դարում պղնձից, անագից, քիչ քանակությամբ նաև ոսկուց ու արծաթից։ 1930-ին խորհրդային իշխանությունների որոշմամբ այդ զանգերը հանվել են և ուղարկվել վերաձուլման մետաղն այլ կարիքների ծառայեցնելու համար։ Տաճարը վերածվել է պետական հուշարձան թանգարանի։ Նոյեմբերի վերջին Ռուսաստանի Ֆեդերացիայի նախագահը ստորագրել է օրենք արտասահմանյան ֆինանսավորմամբ գործող հոգևոր կազմակերպությունների գործունեության վերահսկման մասին։ Փաստաթուղթը պարտավորեցնում է նման կազմակերպություններին երկրի արդարադատության նախարարություն ներկայացնել և հրապարակել հաշվետվություն իր գործունեության ֆինանսավորման ղեկավար մարմինների անդամների մասին։ Նախարարության տարբեր մարմիններ առանց նախազգուշացման ավելի հաճախ կստուգեն արտասահմանից ծնվող հոգևոր կազմակերպությունների ֆինանսական գործունեությունը, ստուգվելու են հատկապես ահաբեկչական արգելված խմբերի հետ կապ ունենալու համար կասկածվող հոգևոր կառույցները։ Ռուսաստանի Դաշնության Պետդումայում հանդես են եկել Ստամբուլի Սուրբ Սոֆիայի տաճարը քրիստոնյա եկեղեցուն վերադարձնելու նախաձեռնությամբ։ Պատմական արդարության վերականգնման գաղափարի հեղինակները պատրաստվում են դիմել Ռուսաստանում Թուրքիայի դեսպանին, այդ հարցը Թուրքիայի ներկայիս կառավարությանը հասցնելու նպատակով։ Ստամբուլի Սուրբ Սոֆիայի տաճարը 1453 թվականին Օսմանների նվաճումից հետո վերածվել է մզկիթի, իսկ 1935-ին թանգարանի կարգավիճակ է ձեռք բերել։ 1985-ին տաճարն ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակում։ Դոնի Ռոստովի հայ-ռուսական բարեկամության թանգարանում տեղի ունեցել հոգևոր ինտեգրում թեմայով կոնֆերանս
նվիրված հայ առաքելական եկեղեցուն։ Կոնֆերանսը նախաձեռնել էր Հարավային Ֆեդերատիվ Համալսարանի կրոնի և փիլիսոփայության ամբիոնը։ Ուսանողներին, ապագա փիլիսոփա աստվածաբաններին ծանոթացրել են հայ առաքելական եկեղեցու պատմությանը, ավանդույթներին, կանոններին ու աստվածաբանությանը, կառուցվածքին ու դավանաբանությանը։ Կոնֆերանսից առաջ մասնակիցներն այցելել են Սուրբարություն հայկական եկեղեցի։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։ Իրաքի հայկական բարեգործական ընդհանուր միությունում տեղի ունեցավ միջոցառում մշակութային ազատ օր խորագրով։ Հայոց ցեղասպանության առնչվող զեկուցումներով հանդես եկան հայ և իրաքցի մտավորականներ։ Միջոցառման ժամանակ կազմակերպվել էր ցեղասպանությանը և հայկական պահանջատիրությանն առնչվող վավերագրական նյութերի լուսանկարների և գրքերի ցուցադրություն։ Մշակութային ազատ օրվա ավարտին ներկաները մասնակցեցին հարիսայի օրհնությանը և համտեսեցին հայկական ավանդական հարիսան։ Հայոց ցեղասպանության 100-ամյակի ներնվիրված նաև Իրաքի կենտրոնական հանձնախմբի հովանավորությամբ անցկացվող երկու մրցաշարերը։ Առաջինը Բաղդադի արաբական մարզական ակումբների մրցաշարն էր, որին մասնակցեցին ավելի քան 135 մարզիկներ, երկրորդը 33-րդ մարզահանդեսներ Իրաքի հայաշարժ շրջաններից՝ Բաղդադից, Բասրայից, Քերքուից, Էրբիլից և Հավրեսքից ժամանած ավելի քան 70 երիտասարդ մարզիկ մարզուհիների մասնակցությամբ։ Իդեպ այս մարզական ստուգատեսների անցկացումը եւս մեկ առիթ է Իրաքահայերի հանդիպման եւ շփման համար։ Իրաքի թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր ավակ արքեպիսկոպոս Ասատուրյանի հովանավորությամբ Իրաքի կենտրոնական հանձնախմբի եւ հայ տիկնանց մշակութային միության նախաձեռնությամբ տեղի ունեցավ հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված հայկական մշակութային ժառանգություն երեկոն։ Միջոցառմանը ներկայացված էր Պատմական Հայաստանը խորհրդանշող քարտեզ, որի վրա զետեղված էին հայկական ճարտարապետական հուշարձանների մանրակերտերը, հայոց լեռներն ու լճերը, ինչպես նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածինը մայր տաճարով, Վանը Վարագա վանքով, Անիքաղաքն իր պարիսպներով և եկեղեցիներով։ Քարտեզի վրա տեղ էր գտել նաև Արցախի խորհրդանիշը հանդիսացող հուշարձանը։ Ներկայացվեց յուրաքանչյուր քաղաքի ավանդական տարազը։ Իսկ Իրաքի հայկական բարեգործական ընդհանուր միության նախաձեռնությամբ Բաղդադի հայ երիտասարդաց միության սրահում Իրաքահայերի ոչ պրոֆեսիոնալ թատերախումբը ներկայացրեց Պերձ Զեյթունցյանի «Ոտքի դատարանն է գալիս» կամ «Հայոց ցեղասպանությունը դատարանի առջև» ներկայացումը արաբերեն։ Թատերախմբում ներգրաված էին նաև արաբ դերասաններ։ Դահլիճում ներկա էին 300-ից ավելի հանդիսականներ, այդ թվում նաև Իրաքի քաղաքական հասարակական շրջանակների ներկայացուցիչներ։ Մշակութային իրողությունը լուսաբանվեց տեղական լրատվամիջոցներով։ Thank you.